Հարգելի արժանահագություն, հարգելի գործընկերներ, մոտավորապես մեկ ամիս առաջ Հուսալ Հայաստան խմբակցությունը դիմել էր կառավարության առաջարկելով համաներմամբ հանդես գալ 27 տարին լրացած Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիների համար, ովքեր այլևս չեն կարող ծառայել զինված ուժերում, որտեղ 27 տարին լրացած եւ հետախուզման մեջ են, եւ նաեւ որևէ կերպ չեն կարող նախկին գործող կարգավորումներով վճարելով վերադառնալ, անցնել հաշվառման եւ ստանալ նոր անձնագիր եւ ապրել Հայաստանի Հանրապետությունում։ Մոտավորապես 3000-ից ավել Հայաստանի Հանրապետության արական սեռի քաղաքացիներ գտնվում են արտերկրում հետախուզման մեջ եւ այս առաջարկությունը հենց նաեւ նրա համար էր, որ նաեւ մենք երկիր նոր ներույթ ստանանք։ Ակնհայտ է, որ կային մեկնաբանություններ, որ բանակից խուսափելը հանցագործություն է եւ այո միանշանակ հանցագործություն է եւ այդպես չի լինի, դա լուծում չէ եւ այլն եւ այլն։ Պետությունն ըստ էության ասել է, որ այլևս 27 տարին լրացածների համար վճարով օրենքը չի երկարաձգելու եւ չի երկարաձգվեց։ Հետեւաբար հարցը առաջանում, բալա ես մարդիկ ինչ են անելու, լավ Հայաստանը ես մարդկանց ասում եմ, եկեք Հայաստան նստեք, որովհետեւ ուրիշ ոչ մի բան չկա, եկեք Հայաստան եւ նստեք բանտ։ Ուրիշ լուծում չունենք, առաջարկություն չունենք։ Հիմա այս օրերի ընթացքում մեզ են կապվում նամակներ գրում, զանգում, Սփյուռքում բնակվող այս բազմաթիվ արական սեռի մեր հայաստանապետության քաղաքացիներ, նրանց հարազատներ, նաև ընտանիքի անդամներ եւ ասում են՝ լավ, Իրանում քրեակատարական հիմնարկներից դատապարտյալներ կալանավորներ են ազատ արձակում, նույնը եվրոպական մի շարք այլ երկրներում նաև։ Հայաստանում արդյոք հնարավոր է գնանք այն ճանապարհով, որ ես 3500 քաղաքացիներին տանք հնարավորություն վերադառնան հայրենիք, բնականաբար պաշտոնապես պետական դիրքորոշումն արտահայտելով, որ այլևս երբևէ չի լինելու նման համաներում, այլևս երբևէ որևէ մեկը չի զիջվելու ոչ փողի դիմաց, ոնց որ նախկին եղա կարգավորումներ, ոչ է համաներումով, որովհետև պաշտպանության նախարարության պատասխանը սրա մասին է, որ եթե մենք այս համաներում ընդունենք, սա այսօր ինչ որ մեկին կտա մտածելու հնարավորություն, որ ինքը հիմա 18 տարեկան ախուսափի, հետո կարողա էլի խորհրդարան, էլի համաներում անի։ Նաև համաներումներից խոսամ։ Վերջին մի քանի համաներումները կարող եք վերցնել նայել եւ տեսնել, որ ինչ հանցագործություններ կատարած անձանց վրա ենք մենք համաներումը տարածել։ Եվ հայամատության մեջ այս մասով բանակից խուսափելը, նաև այն մասով, որ մարդը 7-8 տարեկան ա եղել, ծնողները երկրից դուրս են հանել, այսինքն լավ ուրիշ չի, որ դա այդպես է ստացվել, ավելի նվազ հանրային վտանգավորություն ունեցող հանցագործության մասին է խոսքը գնում։ Եվ այս առումով ես, քանի որ այս համաճարակի ճգնաժամի մեջ է ամբողջ աշխարհը եւ մեր քաղաքացիները ցանկանում են վերադառնալ հայրենիք, կրկին դիմում եմ Հայաստանի Հանրապետության կառավարությանը եւս մեկ անգամ Հուսալ Հայաստան խմբակցության համաներման առաջարկությունը քննարկելու եւ եթե մենք կարող ենք նման օրենքով այս քայլը կատարել, 3500 հայաստանապետության քաղաքացիներին տալ հնարավորություն վերադառնալ հայրենիք, մասնակցել մեր երկրի շինարարությանը եւ նաեւ այս ցանր օրին լինել հայրենիքում։ Շնորհակալ եմ։ Անդրանիկ Քոչարյան, խնդրեմ, նախապատրաստվի Տաթև Հայրապետյան։ Մինչև բուն հայտարարության ասնել, ուզում եմ մեր 27 տարին լրացած եւ Հայաստանում չգտնվող մեր քաղաքացիներին առաջարկել, որ այս խնդրի հետ կապված հերախոսային կապ հաստատեն ոչ թե պարոն Մարուկյանի հետ, այլ պաշտպանության հանձնաժողովի հետ, որտեղ հանձնաժողովը այս պահի դրությամբ աշխատում է այն իրավակարգավորման հարցի շուրջ, որը անհանգստացնում է Լուսավոր Հայաստանի ղեկավարին եւ մնացած մեր հայրենակիցներին, որոնք Հայաստանի սահմանից դուրս են։ Հիմա բուն թեմային։ Անհիշելի ժամանակներից սկսած պատմության ընթացքում միջինում 30 տարին մեկ մարդկությունը ստիպված է եղել բախվել հերթական պանդեմիային, որի մի մասի հստակ ծագումնաբանությունը այդպես էլ չի բացահայտվել։ Դրանք բռնկվում են անհայտ պարբերականությամբ, գալիս են ու աստիճանաբար նահանջում։ Եթե վիրուսները ստեղծված են լինում կենսաբանական զենք ծառայելու նպատակով,
Այդ պարագայում ստեղծողները արդեն իսկ ունենում են դրանց բուժումները, սակայն պատկերն այլ է, ոչ մարդացին վարակների դեպքում։ Դրանց ցակման հիմքում որոշակի փիլիսոփայություն եւ նպատակ է ընկած, որոնց խորհուրդը պետք է ընկալել։ Պանդեմիաները ստիպում են զգաստանալ, միավորվել, ճիշտ գնահատել մարտահրավերները, ճգնաժամերն ու ռիսկերը։ Դրանք մարդկությանը մոտեցնում են հավատին, նպաստում են թույլ տված սխալների վերանայմանը եւ ուղղելուն, կյանքը վերաարժևորելուն։ Եվ չնայած մեր օրյա իրականությունը շատ է տարբերվում միջնադարից, նույնիսկ հսկայական ներուժը չի կարող ապահովագրել պետություններին նման օրինակ աղետներից։ Անգնահատելի համարելով պատմության ընթացքում համաճարակների դեմ պայքարած եւ պատվաստանյութեր հայտնաբերած գիտնական բուժաշխատողների աշխատանքը, այնուամենայնիվ բոլորիս պարտքն է լինել միասնական եւ անվերապահորեն հետեւել պետության կողմից հաստատված քայլերի հաջորդականությանը։ Պատերազմը ոչ ոքի բարիք չի բերում։ Խնդիրն այն է, որ երբ սկսվում են կրակոցները, նույնիսկ Քրիստոսը եւ հրեշտակները վերածվում են հրամանատարների, ասել է Ակիրա Կուրասավան Գարսիա Մարկեսի հետ զրույցի ընթացքում։ Փաստացի, ոչ մարդկությունը, պայքարելով համընդհանուր ճշնամու դեմ, պատերազմի մեջ է, որի ելքը որոշելու է մեզանից յուրաքանչյուրը։ Պետության խնդիրն է արտակարգ դրության պայմաններում բացահայտել ազգաբնակության հիմնական խոցելի խմբերը, աջակցելով վերջիններիս պաշտպանությանը, իսկ յուրաքանչյուրս պարտավոր ենք իրագործել կառավարության կողմից տրված բոլոր ցուցումներն ու հրահանգները, անկախ նրանից համաձայն ենք դրանց հետ թե ոչ։ Մեր հաղթանակը կարձանագրվի միասնության եւ հետեւականության արդյունքում, իսկ պանդեմիան իր խնդիրը լուծելով աստիճանաբար կնահանջի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան։ Աննա Կոստանյան, նախապատրաստվի Տաթևիկ հայրապետությունը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարգելի նախագահություն, կրկին ստիպված եմ առադառնալ երկրում մի շարք պետական մարմիններում տեղի ունեցող կառուցվածքային փոփոխություններին և սրա քողի տակ հրամցվող կրճատումներին. Ազգային կինոկենտրոն, գրադարաններ եւ այլն։ Կրկին դիմում բողոքներ եմ ստացել հիմնականում այս երկու պետական մարմիններից, որտեղ կրճատումների կամ աշխատակիցների աշխատանքից ազատելը որևիցե տրամաբանական, իրավական եւ կառավարության կողմից ի սկզբանե որդեգրած օպտիմալացման համատեքստում չի տեղավորվում։ Կոլեկտիվ բողոք եմ ստացել հատկապես Մալասիա Սեբաստիա վարչական համայնքում գտնվող կենտրոնական գրադարանի 11 աշխատակիցների կողմից, ովքեր դեռ նախորդ տարվա սեպտեմբեր ամսին բարձրաձայնել են տնօրենի կողմից ոչ պատշաճ ձևով աշխատանքի ներկայանալու, աշխատավարձ ստանալու, աշխատակիցների հանդեպ անհարգալից վերաբերմունք ցուցաբերելու, նրանց շանտաժի ենթարկելու հանգամանքը, եւ հենց այս հանգամանքով էլ պայմանավորված նրանց հեռացրել են աշխատանքից։ Քանիցս այս քաղաքացիները բարձրաձայնում են պետական մարմիններում տնօրենների կամ ղեկավարների կողմից նախարարության որևիցե աշխատակցի, գերատեսչության ղեկավարի, ազգային ժողովի եւ Երևանի քաղաքապետարանի կողմից հովանավորչություն ունենալու հանգամանքը, եւ սա դարձնելով դրոշակ վստահեցնում են, որ իրենց թիկունքը ուժեղ է եւ կարող են անել այն, ինչ ուզում են։ Դիմում են պետական գերատեսչությունների ղեկավարներին։ Հարգելի գործընկերներ, ուշադիր եղեք ձեր ենթակայության տակ գտնվող կառույցների եւ դրանց գործող ղեկավարների կամ ժամանակավոր պաշտոնակատարների հանդեպ։ Քանի որ պաշտոնեական դիրքի չարաշահման կոպտորեն խախտվում են մարդկանց իրավունքները եւ էթիկային նորմերը։ Կարծում եմ պետական գերատեսչական մարմնի ոլորտային պատասխանատուները բացի ղեկավար օղակների հետ շփումներից նաեւ պետք է պարբերական հանդիպումների մեջ լինեն ներքին օղակների աշխատակիցների հետ, որովհետև հենց այս մարդկանց աշխատանքային իրավունքներն են խախտվում։ Այստեղից հետևություն, որ պետական կառույցներում կրճատումները արվում են դրանց ղեկավարների կամ ժամանակավոր պաշտոնակատարների քմահաճույքով, ինչին խստագույնս պետք է ուշադիր լինեն ոլորտային պատասխանատուները, սկսած Երևանի քաղաքապետարանի մշակույթի վարչությունից, կրթության գիտության մշակույթի նախարարության մշակույթի ոլորտային պատասխանատուին։
Վերջացրած։ Տեսնելով այս կրճատումների զանգվածային տենդենսը եւ բարձրաձայնելով նաեւ քաղաքացիների ձայնը խախտված իրավունքները վերականգնելու նպատակով, գտնում են, որ կա անհրաժեշտություն յուրաքանչյուր պետական մարմնում կառուցվածքային փոփոխություններ, աշխատակիցների կրճատումներ իրականացնելուց առաջ կազմել մասնագիտական հանձնաժողովներ, որոնք իրավասու կլինեն մշակելու համապատասխան չափանիշներ եւ որոնց հիման վրա էլ հնարավոր կլինի օբյեկտիվ գնահատման արդյունքում որոշել այս կամ այն աշխատակցի կրճատման ազատման հանգամանք։ Այլապես ստացվում է այնպես, որ նմանօրինակ փոփոխություն նախաձեռնած տնողները, տնորենները իրենք իսկ ունենալով շատ խիստ կասկածելի մասնագիտական որակներ, քմահաճ եւ հանրությանն անհայտ չափանիշներով իրականացնում են կառուցվածքային փոփոխություններ, այսինքն այս պարագայում ազատում են աշխատողներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Կոստանյան, ես ձեզ կոչ եմ անում, եթե նմանատիպ դեպքեր կան, անպայման տեղեկացնել, որովհետև եթե կան մարդիկ, որոնք դեռ մտածում են, որ իրենք անձեռնմխելի են կամ ինչ-որ մեջք ունեն, ուրեմն իրենք չեն հասկացել, թե Հայաստանում ինչա տեղի ունեցել եւ մենք շատ արագ իրանք դա կհասկացնենք։ Խնդրեմ, համեցեք։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ես ցանկանում եմ իմ ելույթում հիշեցնել, որ այս օրերին լրանում է Շուշիի կոտորածի 100-երորդ տարելիցը։ Ուղիղ 100 տարի առաջ, 1920 թվականի այս օրերին, նորաստեղծ ադրբեջանական դեմոկրատական հանրապետության իշխանությունները իրականացրին այդ ժամանակ Արցախի վարչական եւ մշակութային կենտրոն Շուշիի հայ բնակչության կոտորածը։ Կան բազմաթիվ վկայություններ տեղի հայ բնակչության դեմ կազմակերպված կոտորածի, թալանի եւ այլ վայրագությունների վերաբերյալ։ Այս գործելավոճի շարունակության ականատեսը եղան մեր ծնողները եւ մեր սերունդը արդեն 80-ականների վերջին եւ 90-ականների սկզբին։ Եվ եթե չլիներ Արցախի գոյամարտը եւ բազմաթիվ հայորդիների նվիրումն ու քաջությունը, ապա Արցախի հայությունը չէր խուսափի բնաջնջումից։ Ցանկանում եմ եւս մեկ անգամ շեշտել, որ Ադրբեջանի ներկայիս իշխանությունները, հանձին նախագահ Իլհամ Ալիևի, այդ բնաջնջման քաղաքականության կրողներն են շարունակում լինել։ Դրա մասին են փաստում ոչ միայն ատելության խոսք եւ պատերազմի սպառնալիք պարունակող բազմաթիվ ելույթներն ու հայտարարությունները, այլև 1916 թվականի ապրիլին Թալիշ գյուղում քաղաքացիական բնակչության հանդեպ իրագործված վայրագությունները։ Իսկ դրան նախորդել էր քնած հային կացնահարած Ռամիլ Սաֆարովի տխրահրճակ հերոսացումը։ Մեր խորհրդարանականներից կարևոր առաքելությունն է միջազգային տարբեր հարթակներում ցույց տալ ադրբեջանական իշխանությունների տասնամյակներ շարունակվող քսենոֆոբիկ գործունեության շարունակականությունը, դրա անդառնալի վտանգավոր հետևանքները արցախահայության համար եւ դրանից էլ բխող կենսական անվտանգության մասին մեր թեզն ու դիրքորոշումն առ այն, որ մեզ համար կա անվտանգություն եւ դա զիջման ենթակա լինել չի կարող։ Այդքանով հանդերձ, Հայաստանը հավատարիմ է մնում բանակցային խաղաղ գործընթացը շարունակելու իր պատրաստակամությանը, պնդելով, որ առանց Արցախի վերադարձի բանակցային սեղան եւ լիարժեք երաչափ ֆորմատի վերականգնման առարկայական առաջընթաց հնարավոր չէ արձանագրել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Գևոր Գորգիսյան, համեցեք։ Նախապատրաստվի Գայանե Աբրահամյանը։ Իմ խոսքը նույնպես պետք է վերաբերվի պանդեմիային եւ այն ծանր օրերին, որ այսօր ապրում է մեր երկիրը եւ որոնք դեռ շարունակվելու են։ Ամենակարևորը համարում եմ այս օրերին, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ գործարար համայնքը զգան, որ իրենք մենակ չեն, որ պետությունը իր ունեցած ռեսուրսների եւ հնարավորությունների չափով կանգնելու է նրանց կողքին։ Եվ այս պետության հոգատարությունը ցույց տալու հետ կապված մենք որոշակի առաջարկություններ ենք վերջին շրջանում հնչեցրել, որոնք կուզենայի մեկտեղել այսօր այս ամբյոնից։ Կարևոր ենք համարում այն ոլորտների համար, որտեղ պարետատան հրահանգով պետք է դադարեն աշխատանքները, հայտարարվի հարկային արձակուրդ, որովհետև եթե չեն գործելու ընկերությունները, չեն ունենալու եկամուտ, բնական է, որ պետությունը նաև չպետք է ակնկալի այդ ընկերություններից իրենց հարկային պարտականության կատարում։ Կարևոր ենք համարում այդ ոլորտներում աշխատող քաղաքացիների պետության նեցուկ լինելը, մասնավորապես առնվազն նվազագույն աշխատավարձի չափով որոշակի փոխհատուցման տրամադրումը, որը կօգնի քաղաքացիներին, ովքեր կորցել են իրենց ապրոստի միջոցը տվյալ պարագայում, որևէ կերպ գոյատևել։ Կարևոր ենք համարում գործուն մեխանիզմների ներդրումը եւ ապահովումը, որպեսզի հայտարարված
կանոնները պահպանվեն, մասնավորապես երբ հայտարարում ենք, որ պետք է խոցելի խմբերը չաշխատեն այս ժամանակաշրջանում, որպեսզի կարողանանք դա վերահսկել։ Այս ընթացքում մենք բազմաթիվ քաղաքացիներից ստանում ենք նմանատիպ բողոքներ, նամակներ, որ իրենք գտնվում են նշված խոցելի խմբերում, ունեն որոշակի հիվանդություն, տարիքը 65-ից ավել է, բայց նրանց գործատուն պահանջում է, որպեսզի նրանք ներկայանան աշխատանքի։ Կարևոր ենք համարում, որպեսզի այս պրոցեսը խիստ վերահսկողություն իրականացվի պետության կողմից և տվյալ քաղաքացիների կյանքը և առողջությունը մենք չվտանգենք։ Կարևոր ենք համարում նաև պետության կողմից հստակ չափանիշների սահմանումը, թե այն գործը այն ընկերություններում, որոնք պետք է շարունակեն իրենց գործունեությունը, հատկապես սննդի արդյունաբերության ոլորտում աշխատողները, ինչ կոնկրետ մեխանիզմներ պետք է ձեռնարկեն անվտանգությունը ապահովելու համար։ Հեռահար կրթության հետ կապված կարևոր ենք համարում ապահովել հատկապես անապահով ընտանիքների պարագայում այդ հեռահար կրթության հասանելիությունը և իրականացնել համապատասխան ինվենտարիզացիա, այսպես ասած, հասկանալու համար, եթե կան ընտանիքներ, ովքեր չունեն տեխնիկական համապատասխան միջոցներ, որպեսզի կարողանան նրանց երեխաները մասնակցել հեռահար ուսուցմանը, ապա պետությունը որևէ կերպ դրամադրի այդ տեխնիկական սարքավորումները։ Հարգելի քաղաքացիներ, ու ամենակարևորը այս իրավիճակում այն է, որ մենք ամենքս գիտակցենք իրավիճակի լրջությունը, որովհետև շատ են քաղաքացիները հատկապես մարզերում, ովքեր շարունակում են մտածել, որ վիրուսը որևէ կերպ իրենց չի կպնելու։ Հարգելի քաղաքացիներ, կարևոր է, որ ամեն մեկս լինենք զգուշ, ամեն մեկս լինենք պատասխանատու մեր գործունեության մեջ և ամեն մեկս հետևենք, որպեսզի չդառնանք վիրուսի տարածող և չվտանգենք մեր հարազատների ու մտերիմների առողջությունը։ Առողջ եղեք։ Գանե Աբրահամյան, խնդրեմ համեցեք։ Նախապատրաստվի Գոր Գևորգյան։ Սիրելի հայրենակիցներ, այսօր ողջ աշխարհը կռիվ է տալիս սարսափելի պանդեմիայի դեմ։ Սա մարդու որպես անկրկնելի կենսասոցիալական տեսակի գոյության մարտահրավերն է և հենց նման իրավիճակներում է, որ մենք հայերս ամուր ենք մեր համախմբվելու և միմյանց օգնելու բացառիկ կարողությամբ։ Այսօր առավել քան երբևէ կարևոր է յուրաքանչյուրիս պատասխանատվությունը, գիտակցումը, որ ամեն մեկիս անհատական վարքից ու կարգապահությունից է նաև կախված բոլորիս առողջությունը։ Այս ճգնաժամի դեմ պայքարում առավել քան երբևէ կարևոր է մեր համախմբվածությունն ու փոխօգնությունը։ Պետությունն այսօր կանգնած է իր քաղաքացու կողքին։ Ավելի քան 4000 միայնակ ծերեր մեկ ամսվա սնունդ են ստացել և դեռ շարունակաբար ստանում են։ Սոցիալապես անապահով և բազմազավակ ընտանիքների ևս տրվելու է սնունդ և առաջին անհրաժեշտության պարագաներ։ Այս ամենն իրականացվում է պետության, հասարակական կառույցների և կամավորների համախմբվածությամբ և փոխօգնությամբ։ Տարբեր այլ սոցիալական ծրագրեր են իրականացվելու, սակայն պետությանը պետք է նաև աջակցել, և այս պայմաններում մեծ պատասխանատվություն ունեն տնտեսվարողները։ Եթե այս օրերին որոշ տնտեսվարողներ որոշել են վգեր շահույթներ ստանալ ճգնաժամի ճիրաններում հայտնված իրենց հայրենակիցների հաշվին, սրա պատասխանը չի ուշանալու։ Եթե որոշ տնտեսվարողներ հատկապես խոշոր բիզնեսի կառավարիչներն իրենց աշխատողներին պարտադրում են իրենց հաշվին արձակուրդի գնալ, չեն գիտակցում իրենց սոցիալական պատասխանատվությունն ու օրենքի պահանջը, ապա անցնում են ոչ միայն օրինականության սահմանները, այլ նաև բարոյականության։ Քանի որ սրա լուծումը նաև պետությունը տվել է, պետությունը այսօր նաև բիզնեսի կողքին է։ Այս դժվարին օրերին մի շարք բանկեր ընդառաջ գնացին քաղաքացիներին և հետաձգեցին վարկային պարտավորությունները, սակայն կան որոշ վարկային կազմակերպություններ, որոնք ահաբեկում են իրենց վարկառուներին։ Սա արդյոք մեր պատասխանատվությունն է։ Այս վերաբերմունքը չի մոռացվելու և չի ներվելու, երբ մենք բոլորս հաղթանակած դուրս գանք այս ճգնաժամից, հենց այս օրերի մեր վարքով և որոշումներով ենք վերարժևորվելու և գնահատվելու հետագայում։ Պետությունը չի կարող բոլոր մասնավորներին պարտադրել պատշաճ իրականացնել սոցիալական պատասխանատվությունը, բայց կան արժեքներ,
որոնք հենց այսպիսի ճգնաժամերի ընթացքում են դառնում օրհասական։ Մենք այսօր թե որպես անհատ, թե որպես հանրույթ ունենք պարտավորություն սահմանային այս իրավիճակում լինել միմյանց թիկունք։ Այս համավարակն ապացուցեց, որ չկան արտոնյալներ, չկան առավել պաշտպանվածներ, չկան զարգացած կամ աղքատ հարուստ երկրներ, բոլորս ենք նույն վտանգի առաջ, հավասարապես խոցելի և պետք է համախմբվենք և պաշտպանվենք առաջնագծում կանգնած բժիշկների կողքին։ Սիրելի հայրենակիցներ, նոր-նոր քի ինֆեկցիոն հիվանդանոցի բժիշկներն արդեն 20 օր է տուն չեն գնում։ Ամեն օր իրենց կյանքը վտանգելով կռիվ են տալիս վիրուսի դեմ, իսկ մեզ ասում են ընդամենը՝ մնացեք դուք տանը, որպեսզի կարողանանք մենք ձեր կյանքերը փրկել։ Մնացեք տանը, որպեսզի բժիշկները իրենց երեխաներին շուտ տեսնեն։ Բժիշկները մեզ ասում են՝ մնացեք տանը, որպեսզի հաղթենք բոլորս։ Մնացեք տանը, որպեսի հաղթենք միասին և համախմբված։ Շնորհակալություն։ Գոր Գևորգյան, նախապատրաստվի Արման Բաբաջանյան։ Շնորհակալություն, հարգելի նախագահություն։ Մինչև խոսքիս անցնելը ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել մեր բուժ աշխատողներին և այնուհետև գլուխ եմ խոնարհում բոլոր այն բժիշկների և բուժ անձնակազմի աշխատակիցների առջև, ովքեր այսօր ինֆեկցիոն հիվանդանոցում և մնացած բոլոր հատվածներում, որտեղ կա համաճարակ, օրնի բույն իրենց փառահեղ պարտականություն են կատարում մեր ազգաբնակչության առջև։ Օգտվելով արդից, քանի որ այսօր շատ խոսվեց, ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել Ազգային ժողովի աշխատակազմի գլխավորությամբ բոլոր պետական կառույցներին, բոլոր այն մարդկանց, ովքեր օժտված են ամենափոքր գործառույթների օղակով, այդ թվում նաև մեր գործատուներին, տնտեսվարողներին, անգամ այն մարդկանց, ովքեր որ ըստ իրենց շատ փոքր դերակատարություն են, բայց այնուամենայնիվ ես բոլորով միասին ապահովում ենք մեր պետության կենսունակությունը և շահունակելու ենք ապահովել մեր պետության կենսունակությունը, անկախ այն բանից, թե ինչ հեռավորության վրա կշահունակենք իրականացնել մեր աշխատանքային պարտականությունները։ Սիրելի քաղաքացիներ, չափազանց դժվար ժամանակներում ենք ապրում, բազմաթիվ պետություններ և դրանց թվում Հայաստանը, մեր երկիրը, հայտնվել է համաճարակի գրոհի առջև։ Փորձությանը ենթարկվում մեր սոցիալական տեսակը, որքան հոգատար և ուշադիր կլինենք մենք միմյանց նկատմամբ, որքանով կապահովենք հասարակական համերաշխությունը, որքանով կարողանանք ունենալ միասնական ընկալում ստեղծված իրավիճակի նկատմամբ։ Մենք հաճախ կամ գրեթե միշտ պատմության տարբեր ժամանակներում ապացուցել ենք, որ ուժեղ ենք, և հիմա մեր ուժը առաջին հերթին պետք է լինի կարգապահությունը, եթե կուզեք անգամ բանակային կարգապահությունը, խստապահանջությունը մեր սեփական ընտանիքների, մեր շրջապատի և առաջին հերթին մեր նկատմամբ։ Քանի որ առանց կարգապահության չկա հաղթանակ, իսկ այս համաճարակը մենք պետք է պարտադիր կերպով հաղթահարենք։ Քանի որ մեզ նայում են նաև այն մարդիկ, ովքեր հույսով լցված սպասում են իրենց առողջացմանը, և մենք պարտավոր ենք լինել մեր վարքագծով օրինակելի և իրենց կողքին, և մեր մնացած բոլոր հայրենակիցների և ժողովրդի կողքին։ Մենք պետք է ամրագրենք, որ անգամ այն մարդիկ, ովքեր այսօր հայտնվել են մեկուսացման մեջ, նրանք միայնակ չեն, և այդ միայնակությունը ես անձամբ և իմ բոլոր գործընկերները կիսում ենք։ Սիրելի քաղաքացիներ, նորից ուղերձով դիմում եմ ձեզ, եղեք կարգապա, հետևեք պետական լրահոսին, պաշտոնական լրահոսին, և վստահ եղեք, որ բոլոր ձեր առաջնահերթ ձայների քվեն ստացած մարդիկ, այդ թվում նաև պետական մյուս կառույցները կանգնած են ձեր կողքին, մեր տնտեսվարողների կողքին, մեր գործատուների կողքին, և լինենք հարեհաս և համերաշխ։ Աստված պահապան բոլորիս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արման Բաբաջանյան, նախապատրաստվի Անի Սամսոնյան։ Շնորհակալություն։ Հարգելի հայրենակիցներ, Հայաստանն արժանապատվորեն մենակ դիմակայում է գլոբալ այս մարտահրավերին։ Սա քննություն է մեր պետության, պետականության, մեր հասարակության և ժողովրդի համար, և հավատացած եմ, որ այդ քննությունը արժանապատվորեն հանձնելու ենք։ Մի չղջիկ ու մի վիրուս էր պետք, որ հասկանանք, թե որքան ներուժ ունենք մեզանում թաքնված, որքան նվիրում ունենք մեր պետությանն ու պետականությանը,
որքան սեր ունենք մեկս մյուսի նկատմամբ։ Ճգնաժամային այս պայմաններում մենք ունենք ընթացիկ եւ ռազմավարական հերանակարային խնդիրներ, որոնց մի մասը տեսանելի է այսօր, մյուսներն իհայտ են գալու առաջիկայում։ Ինչպես կարճաժամկետ, այնպես էլ ու առավել եւս հերանակարային առումով չափազանց կարեւոր են Արցախի նախագահական եւ խորհրդարանական առաջիկա ընտրությունները, որոնք տեղի են ունենալու մի քանի օրից, մարտի 31-ին։ Սա առանց չափազանցության համահայկական նշանակության հարց է ու հատկապես այս ճգնաժամային պայմաններում կենսական կարևորություն ունի Արցախի ընտրությունների ազատ ու թափանցիկ ընթացքը, բովանդակային առումով եւ դրանց անցկացման ապահովությունը տեխնիկական իմաստով պայմանավորված համավարակի տարածման կանխարգելման հետ։ Առաջիկա մի քանի օրերին բոլորիս ուշադրությունը կենտրոնացած է լինելու Արցախի ընտրությունների վրա, եւ ես կոչ եմ անում ինչպես Արցախի գործող իշխանություններին, այնպես էլ առաջադրված տեխնատուներին ու մրցապայքարին մասնակցող քաղաքական ուժերին ցուցաբերել գերզգոնություն ու ստապություն, որևէ դեպքում չտրվել սադրանքների ու ապահովել ընտրությունների անվտանգ ու ազատ ընթացքը։ Արցախի ընտրված իշխանությունները ներկայացնելու են Արցախը նոր ձևավորվելիք աշխարհում, որտեղ այս համավարակի սպառնալիքի ավարտից հետո հնարավոր են ինչպես սկզբունքային վերադասավորումներ, այնպես էլ նախկին հարաբերությունների ու հավասարակշռությունների փոփոխություններ։ Բոլոր այդ փոփոխություններն ուղղակի եւ անուղղակի կերպով ազդելու են Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացի վրա։ Հետևաբար Արցախում մարտի 31-ին կայանալիք ընտրությունները ստանում են կրկնակի կարևորություն եւ նշանակություն։ Արցախ արդար ու մրցակցային ընտրություններ են մաղթում Արցախին։ Շնորհակալություն օր ու գիշեր մեր եւ Արցախի, Հայաստանի եւ Արցախի հիվանդանոցներում հերթապահող բժիշկներին եւ առողջություն բոլորիս։ Շնորհակալություն Անի Սամսոնյան, խնդրեմ համեցեք նախապատրաստի Շաքեի Սեյան։ Մնացեք տանը։ Հարգելի գործընկերներ, եկեք համաձայնենք, որ ինչքան պարզ է հնչում այս հրահանգը, այնքան այն ավելի բարդ է իրականացնել։ Որովհետև այո, մի կողմից կա պետության ցուցում, պարետատան հրահանգ, որը արդարացված է եւ որը միմիայն նպատակ ունի վարակը կանխարգելելու, եւ դա է, որ մարդիկ մեկուսանան, ինքնամեկուսանան, տանից դուրս չգան, բայց մյուս կողմից կա աշխատանք, կան գործատուներ, որոնք մարդկանց կանչում են գործի եւ չեն վճարելու մարդկանց, եթե այդ մարդիկ չգնան գործի։ Եվ եթե չեն կարողանում այդ մարդկանց աշխատանքը կատարել հեռահար մեթոդներով, ապա այդ մարդիկ պարզապես զրկվելու են աշխատավարձից, իրենց կայուն եկամուտից։ Եվ օրենսդրական մեխանիզմներ էլ չկան, որպեսզի գործատուն պարտավոր լինի վճարել այն աշխատողին, որը չի եկել աշխատանքի եւ չի կատարել իր աշխատանքը։ Եվ այս առումով հասկանալի է դառնում այն մտահոգությունը, որ եթե մարդիկ չեն գնում աշխատանքի, զրկվում են իրենց կայուն եկամուտից, բնականաբար չեն կարող վճարել նաև իրենց, օրինակ, կոմունալ վճարումները։ Եվ այս օրերին կան բազմաթիվ ահազանգներ, որ շատ մարդիկ, ովքեր չեն գնացել աշխատանքի, պետության հրահանգով, պետության միջամտությամբ փակվել են այն աշխատավայրերը, որտեղ իրենք աշխատում էին, բնականաբար իրենց սոցիալական վիճակը վատթարացել է եւ իրենք չեն կարողանում կատարել այդ վճարումները։ Եվ այդ մարդիկ, պետք է ասեմ, իրենք բարեխիղճ, իրենց պարտականությունները կատարող քաղաքացիներ են, բայց այս պահին հայտնվել են ծանր սոցիալական իրավիճակում։ Եվ կան նաեւ ահազանգ այն, որ օրինակ Էջմիածին քաղաքում հեծի աշխատակիցները գնում են մարդկանց տուն, պահանջում վճարումները, ովքեր չեն կատարում, անջատում են հոսանքը։ Եվ պատկերացնենք, որ այս իրավիճակում, այս մեկուսացված իրավիճակում շարունակվի այդ երևույթը, անջատվի մարդկանց հոսանքը, անջատվի գազը, այլ չասեմ ջուրը, որը խիստ անցանկալի է։ Միևնույն ժամանակ մենք հասկանում ենք, որ հարային ծառայությունները կարգավորող ընկերությունները չեն կարող չգանձել այդ վճարները, որովհետև կարող է համակարգը պարալիզացվել։ Այդ իսկ պատճառով ես կոչ եմ անում կառավարությանը, եթե կա մեկը, ով հետևում է, թե ինչ է կատարվում ազգային ժողովում, ես կոչ եմ անում պարետատանը, որպեսզի հարային ծառայությունները կարգավորող ընկերությունների հետ կարողանան քննարկել իրավիճակը եւ գտնել այնպիսի լուծումներ, որ մի կողմից չպարալիզացվի
այդ հանրային ծառայությունների աշխատանքը մյուս կողմից կարողանանք այս սոցիալական ծանր դրության պայմաններում քաղաքացիներին օգնության, աջակցության ձեռք մեկնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Սամսոնյան, Շաքե Իսայան, նախապատրաստվի Արտյոմ Ծառուկյան։ Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, հայտարարությանս բովանդակությունը կապված է հատկապես մարզերի բնակիչների կողմից բարձրացված խնդրի հետ։ Պայմանավորված երկրում առկա արտակարգ դրությամբ կրթության նախարարության կողմից կայացվեց որոշում բուհերում և դպրոցներում հեռավար ուսուցման դասընթացը կազմակերպելու մասին։ Ակնհայտ է, որ դասապրոցեսի նորովի կազմակերպումը թելադրում է այլ գործիքակազմ, գիտելիքներ և հմտություններ, որին ցավոք սրտի դասապրոցեսի շահառուները պատրաստ չեն։ Մեր կրթական համակարգը պատրաստ չէ օնլայն դասընթացների ֆորս մաժորային իրավիճակներում։ Նախ չկա միասնական էլեկտրոնային ուսուցման համակարգ, բացակայում է ստանդարտիզացված էփերը, որոնք կապահովեն դասընթացի արդյունավետ և բազմաբովանդակ իրականացումը։ Անգամ նույն դպրոցի միևնույն դասարանի տարբեր ուսուցիչներ դասապրոցեսի կազմակերպումն իրականացնում են տարբեր հարթակներում՝ դասարան AM, Viber, Facebook, Zoom և այլն։ Քաոսային է դառնում նաև երեխայի կողմից կատարված աշխատանքների ներկայացումը։ Եվ եթե գրավոր աշխատանքների դեպքում հնարավոր է դրանք լուսանկարել և նույն հարթակով տրամադրել ուսուցչին ստուգման համար, ապա բանավոր դասերի հետ կապված որևէ լուծում չկա։ Ինչ վերաբերում է ուսուցման միասնական համակարգի ներդրմանը, ապա հավելյալ ֆինանսական ռեսուրսներ չվատնելու համար, կարծում եմ, շատ լավ հարթակ է դասարան AM-ը, որին հավելյալ գործիքակազմ ավելացնելուց հետո վերջինս կարող է հաջողությամբ ծառայել որպես միասնական ուսուցման հարթակ։ Բոլոր աշակերտներն ու ուսուցիչները չեն, որ ունեն համապատասխան գադջետներ օնլայն աշխատելու համար։ Բացի այն, որ սա լրացուցիչ ֆինանսական բեռ է, մարզերից մեզ ահազանգում են, որ անկախիկ տարբերակով այս օրերին տեխնիկա ձեռք բերելու հնարավորություն չկա։ Բանկերը այս օրերին ապառիկ գործարք չեն կատարում։ Եվ եթե մինչև ստեղծված իրավիճակը հնարավոր էր խնդրին լուծում տալ գոնե դրանք ապառիկով ձեռք բերելով, ապա այս պահին ևս դա հնարավոր չէ։ Հեռավար ուսուցման գործընթացի կազմակերպման ժամանակ բախվում ենք նաև այլ խնդրի։ Բազմաթիվ ուսուցիչների, հատկապես տարիքային բարձր շեմ ունեցողների դեպքում համացանցից օգտվելու տարական գիտելիքների բացակայություն։ Հուսով եմ, որ գոնե ապագայում այս գործոնը անպայման քաշվի կառնվի։ Իդեպ դպրոցականների կողմից սոցիալական ցանցերում այսքան շատ անցկացրած ժամանակահատվածում խոցելի է դառնում նաև դպրոցականների կիբեր անվտանգությունը և անձնական տվյալների գաղտնիության ապահովումը։ Հեռավար դասընթացի կազմակերպման ընթացքում բախվում ենք նաև ինտերնետի ապահովման խնդրի հետ այս օրերին, ինչը ոչ միայն ենթադրում է որակի առկայություն, այլև ֆինանսական միջոցների առկայություն։ Ցավոք սրտի, այս հանգամանքը ևս հասանելի չէ մեր մի շարք հայրենակիցների համար։ Հատկապես մարզերում ինտերնետի ապահովման խնդիրը առավել սուր է, քանզի նույնիսկ մայրաքաղաքում այս օրերին կապի խափանման դեպքեր են եղել։ Իմ խոսքում ես չնշեցի առկա մնացած բոլոր խնդիրները, բայց վստահ եմ, որ ներկայացվածն էլ բավարար է արձանագրելու համար, որ ցավոք սրտի այս պահին հեռավար ուսուցումը պատշաճ մակարդակով կազմակերպված չէ։ Շնորհակալ եմ։ Արտյոմ Ծառուկյան, խնդրեմ, նախապատրաստվի Միքայել Մելքումյան։ Շնորհակալություն։ Ուզում եմ տեղեկացնել մեր հայրենակիցներին, նաև կոչով դիմել պալետատանը և պալետ պարոն Ավինյանին, նաև գրավոր ենք դիմել, ուրեմն մարտի 20-ին մենք հանդիպում ունեցանք ուղևորափոխադրող մի շարք ընկերությունների, ուրեմն ներկայացուցիչների հետ, և ստեղծված իրավիճակում 3 կարևորագույն խնդիր կա, որ բարձրաձայնում են, 3-ն էլ ուրեմն շատ կարևոր են, ոլորտը ուրեմն չապականելու համար։ Առաջինը դա կանոնավոր ուղևորափոխադրող կազմակերպություններին հարկային վճարների մասով արտոնություն տրամադրելն է, ինչով ասա պայմանավորված, առաջին հերթին, որ մարդը կոնկրետ ուղևորափոխադրող կազմակերպությունները վճարները հարկային մասով կատարում են մինչև չվերթները, և այս ստեղծված իրավիճակը փաստորեն իրենք նախապես վճարումներ են արել X քանակի չվերթի համար, բայց այդ չվերթները փաստացի տեղի չեն ունեցել, և այստեղ խնդիր ունենք, նաև արդարության մասով խնդիր կա, որպեսզի
ուրեմն մարդը վճարի այն ծառայության համար, այն բիզնեսի այն հատվածի համար, ինչը իրականում տեղի է ունեցել։ Երկրորդ մասը, ուրեմն Հայ ավտոկայարան փակբաժնետիրական ընկերությանն է վերաբերվում, կամ այս ընկերությանը անհրաժեշտ է, որպեսզի պետությունը ուրեմն սուբսիդավորի, կամ այլ խնդիր է առաջանում, որ այսօր փոխադրող ընկերությունները նորից նույն խնդիրն է, որ չվերթները քիչ են անում, չվերթների քիչ անելու պատճառով ամսական պայմանագրային վճարը իրականում կատարված չվերթներից շատ անգամ ավելի ավելա և մարդիկ խնդրի առաջ են կանգնում։ Նույնը կարող եմ ասել նաև օրինակ միջպետական փոխադրողների մասով, որ ունենք այսօր միջպետական փոխադրող, որը օրինակ Կիլիկիայի ավտոկայանում տարածք ունի վարձակալած, վարձակալած տարածքով ինքը իրականացրել է Երևան-Թեհրան կանոնավոր ուղևորափոխադրում, հասկանալի պատճառներով վարակի հետ կապված, ուրեմն ուղևորափոխադրում չի եղել, չի իրականացվել, այդ տարածքի համար ոչ միայն վարձակալության վճարը մարդը պետք է վճարի, այլ նաև դեպք տեղի ունեցավ, ուրեմն այդ մարդու տարածքը պահակի առկայության պարագայում գողություն է կատարվել, տերմինալն են գողացել և այլն վնաս են պատճառել այդ մարդու գույքին, իհարկե վստահ ենք ոստիկանները դա կբացահայտեն, բայց սա էլ խնդիրա, որ կարծում եմ պետք է ուշադրություն դարձնել և կանգնել տվյալ տնտեսվարողի կողքին։ Երրորդը, որ ամենակարևորն է, դա հետևյալն է, որ այսօր ավտոկայաններում միջմարզային փոխադրումները, որոնք որ իրականացվում են, այնտեղ անհրաժեշտ է և կոչ ենք անում պալետատանը, որպեսզի այնտեղ ախտահանող միջոցները պարտադիր առկա լինեն փոխադրողներին, վարորդներին և այլն դիմակներ ախտահանող նյութեր, քանի որ այնտեղ ներողություն ավարտում, քանի որ այնտեղ մարդկանց քանակը մի փոքր ավելի շատ է լինում, կխնդրենք նաև այնտեղ ուշադրություն դարձնել, որպեսզի վարակի տարածումը այնտեղ կանխարգելենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Միքայել Մելքումյան, նախապատրաստվի համազասպ Դանելեն։ Հարգելի գործընկերներ, ինչևից է, սիրելի ժողովուրդ, այն ինչ որ տեղի ունենում աշխարհում, մեր երկրում, դա իհարկե ցավալի է, բայց մենք պետք է համախմբված հաղթահարենք այս բոլոր խնդիրները, և այն ինչ որ ես ասելու եմ, արդեն երկու շաբաթից ավելի ասում եմ, բայց պետք է մի քիչ ավելի կիրառական ներկայացնեմ թվերով։ Ո՞վ ենք մենք և ինչ ունենք։ Ունենք 626,000 վարձու աշխատողներ, գումարած 400,000 գյուղաբնակ մեր համակարգակցիները, խոսքս գնում է աշխատողների մասին, այդ 626,000-ից 203,000-ը պետական համակարգի աշխատողներ են, բոլորը միասին, որոնք այս կամ այն կերպ պետության կողմից ուրեմն վճարվում են, թե կլինի դա ուրեմն հեռավար աշխատանքի, թե այլ ձևերով, սա ակնհայտ է, որ այս խավը որոշակի աջակցություն ունի, սա մեկ, առաջի հատվածը։ Երկրորդ հատվածը դա շուրջ 400,000-ից ավելի մեր համակարգակցիներն են, որ աշխատում են մասնավոր հատվածներում, և դրանց մի մեծ մասը, այսպես կոչված, օրավարձով աշխատողներն են, տաքսու վարորդներ, վաճառողներ, բանվորներ, տարբեր աշխատողներ, այդ օրավարձով աշխատողների խնդիրը ամենաբարդն է, որտեվ եթե ինքը օրվա իր 4-5,000 դրամը չվերցրեց, ինքը չի կարողանալու վճարի կոմունալները, չի սնվելու, և գումարած մենք ունենք 560,000 սպառողական վարկառուներ, դրանք բիզնես վարկեր չեն, այն ինչի մասին խոսում ենք, սպառողական վարկեր, մարդը վերցրել է վարկը, ապրի, վիրահատվի, բուժվի, ուսման վճար վճարի և այլն։ Հիմա այս մոտ 200-250,000 մեր համակարգակցիների մենք պետք է տեր կանգնենք, դրա մասին հայտարարվել է, բայց ես կոչ եմ անում կառավարությանը, որպեսզի այն 25 միլիարդ դրամը կամ $50 միլիոն, որը նախատեսված է անհապաղ սոցիալական աջակցության համար, ոչ թե հապաղի, այլ հայտարարի, թե որտեղից ով ոնց պետք է ստանա, դրա համար պետք է նույնականացման համակարգ, այսինքն նրանք նպաստառուների համակարգում չկան, նմանատիպ մի համակարգ պետք է նույնականացման իդենտիֆիկացիա ստեղծվի, որ մարդիկ գնան դիմեն և ստանան այդ աջակցությունը, բայց բարձ է, բոլորիս էլ պարզա, որ անվերջ պետությունը չի կարողանալու այդ գումարները տա, կարող ատա 2 ամիս, մաքսիմում 3 ամիս, պետությունը այն կապիտալ ծախսերը, որ պետք է բյուջեից կատարի, հյուսիս հարավ, էներգետիկա, տարբեր ոլորտներ, ճանապարհաշինություն,
երկու ամսվա ընթացքում մարդկանց պետք է աշխատատեղերի հասցեները ասի։ Ասինքն ես ստացա 1, 2, 3, արդեն աշխատատեղս ունեցա, գնացի եւ ես ճոճանակը պետք է աշխատի։ Ինչ վերաբերում է ուրեմն մյուս խավին, որոնք մյուս 25 միլիարդ դրամն է, դրանք 67000 փոքր միջին ձեռնարկություններն են, որոնք ընդհանուր առմամբ նորից ունեն մեծ վարկային պարտավորություններ եւ ֆիզիկապես, տեխնիկապես բանկերը 67000-ը ինչ են կարող ընդունել շատ կարճ ժամանակում։ Հիմա աշխատատեղերը փակվում են, շրջանառույցներ չկա, վարկեր կա, աշխատավարձ չեն տալի։ Ինչ անենք այդ դեպքում, պետությունը նորից պետք է ասի, թե ոնց են ֆինանսավորում եւ ոնց են դիմում, այլ ոչ թե հապաղի, ասինքն հենց հիմա վաղը մյուս օրը պետք է տեղ ասի, ով որտեղ դիմում է։ Եվ իհարկե ես ժամանակը շերիքում վերջացնելով ամփոփելով պետք է ասեմ, որ բոլորս պետք է շատ զգոն, սառնասիրտ, ճիշտ ասեցի մեր գործընկերները, պետք է կարողանանք զսպենք, մնանք տներում, որովհետև գիտենք, որ ռիսկը շատ ավելի մեծանում է։ Ես կարծում եմ, որ արագ այս հարցերի պատասխանները մենք պետք է ստանանք կառավարության կողմից եւ մարդիկ ուղղակի հստակ իմանան, որտեղից ինչ աջակցություն պետք է ստանան։ Շնորհակալություն համազգ Դանելյան, նախապատրաստվի Սերգեյ Բագրատյան։ Հարգելի հայրենակիցներ, արդեն մեկ շաբաթ է, ինչ մեր երկրում հայտարարված է արտակարգ դրություն և համաճարակի պայմաններում բոլորս խոսում ենք անձնական հիգիենայի պահպանման կարևորության մասին։ Ոչ միայն համաճարակի ժամանակ, այլ ընդհանրապես մենք գիտենք, թե որքան կարևոր է, օրինակ, ձեռքերը լվանալ օճառով, սունդը սպառելուց առաջան մաքրելը կամ պատշաճ կերպով եփելը։ Այդ պարզ գործողությունները ժամանակին միլիոնավոր մարդկանց կյանք են փրկել և մարդու կյանքի միջին տևողությունը էապես ավելացրել։ Նույն կերպ այսօր կարևոր է տեղեկատվական հիգիենայի կանոնների հետևելը, քանի որ բոլորիս ակնհայտ է, որ մեր աչքի առջև փոխվել է տեղեկատվության ստացման և տարածման հնարավորությունները և խողովակները։ Այս տեղեկատվական հեղափոխությունը ոչ միայն նոր հնարավորություններ է ստեղծել բոլորիս համար, այլ նաև մարտահրավերներ։ Պատահական չէ, որ շատ երկրներում անգամ բանակում առանձին զորամիավորումներ են ստեղծվել տեղեկատվական անվտանգության և տեղեկատվական պատերազմների հարձակումների դեմ առնելու համար։ Հատկապես համաճարակի օրերին մեզանից յուրաքանչյուրի բարօրությունը կապված է, թե որքանով ենք մենք հետևում ֆիզիկական և տեղեկատվական հիգիենայի կանոններին։ Իմ կողմից առաջարկում եմ 3 նման կանոն, որ այսօր ի վեր մենք փորձենք իրականացնել սոցիալական ցանցերում մեր վարկը համապատասխանեցնելու համար, քանի որ Հայաստանի Հանրապետության բնակության մեծամասնությունը արդեն իսկ սոցիալական ցանցերում է։ Եվ որտեղ տեղեկատվությունը և թե ապա տեղեկատվությունը տարածվում է շատ արագ, հաճախ անգամ ամենավնասակար վիրուսից ավելի արագ։ Առաջինը զգուշորեն ընտրենք տեղեկատվության աղբյուրները, որոնցից մենք օգտվում ենք, լինի դա Facebook-ում, YouTube-ում, գեղեցիկ աղջկա կամ սիրուն քոթոթի հետևում, երբեք չգիտես, թե ով է թաքնված, և հաճախ նման հարթակները դառնում են տեղեկատվական աղբ կերակրելու խողովակներ, և մարդիկ դրանից օգտվում են առանց գիտակցելու։ Երկրորդ, հեռացնենք այն աղբյուրները, որոնք պարբերաբար ապատեղեկատվություն և չստուգված տեղեկատվություն են տարածում։ Կարող եք հարցնել, իսկ ինչպես դա անել։ Շատ պարզ, կան հարթակներ, որոնք զբաղվում են հենց տեղեկատվության ստուգման, փաստերի ստուգման հարցով, և օրինակ կարող եք գնալ media.am կայքը և հետևել իրենց մոնիտորինգի արդյունքներում, թե որոնք են լրատվամիջոցները, որոնք հենց համաճարակի ընթացքում ամենաշատն են ապատեղեկատվություն տարածել։ Հենց այդ աղբյուրները այսօր ևեթ հեռացրեք ձեր սոցիալական ցանցերից և կոչ արեք նաև ձեր մտերիմներին, որպեսզի հեռու մնան այդ աղբյուրներից։ Երրորդը, շատ արագ կասեմ, կարևոր է ոչ միայն մեր կողմից սպառվող տեղեկատվության որակը, այլ նաև քանակը։ Հաճախ մենք այնքան շատ ենք օգտագործում տարբեր աղբյուրներ, թեկուզ եթե անգամ դրանք ստուգված են կամ ճիշտ են, որ կախվածություն է առաջանում էկրաններից։ Հատկապես այս օրերին, երբ որ մենք տանն ենք, փորձեք ժամանակ առ ժամանակ տեղեկատվական դիետա, այսպես ասած, սահմանել ձեզ համար դուրս գալ վիրտուալ իրականությունից և մնալով տանը շփվել ձեր ընտանիքի անդամների հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Բագրատյան, համեցեք։ Արմեն Խաչատրյան, նախապատրաստվի։
հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, այսօր քնելուց առաջ մտածեք այն օրվա մասին, թե երբ կրկին դուրս կգանք փողոց, այն մասին, թե երբ կրկին կգրկախառնվենք, իսկ ընտանիքով առևտուր անելու հնարավորությունը իրական տոնք թվա։ Կմտածենք այն օրվա մասին, թե ինչպես մեր կյանք կվերադառնա սուրճը սրճարաններում, գրկախառնությունները, միմյանց հպված մարդկանց լուսանկարները։ Կմտածենք այն մասին, թե ինչպես իրողությունն անցավ անցյալ կդառնա, իսկ մեր բնականոն կյանքը նվեր անսպասելի և հիասքանչ։ Մենք կսիրենք այն ամենը, ինչ մինչև օրս թվում էր բնականոն մի բան։ Կգնահատենք ամեն վայրկյանը, ծովափում լողալը, արևածակը, արևամուտը, կենացներն ու ժպիտները։ Մենք կրկին միասին կծիծաղենք, ուժ և քաջություն ձեզ, շուտով կհանդիպենք։ Այս խոսքերը Ռոմի Ֆրանցիսկոս Պապի ուղերձն է ուղված իտալացիներին այս ծանր ժամանակներում։ Արդյոք հայ ժողովուրդը արժանի չի, որ իր կաթողիկոսը ուղերձեցի այս ծանր ժամանակներում իր զավակներին։ Արդյոք Հայաստանի Հանրապետության նախագահը չպետք է ուղերձեցի հայ ժողովրդին այս ծանր պահին։ Ինչևէ, հայ ժողովուրդը արժանի է, և այդ արժանիքը և այդ արժանապատվությունը պահում է հայ զինվորը սահմանին, հայ բժիշկը ամենօրյա իր աշխատանքում։ Եվ մենք այսօր պատգամավորները սպարտավոր ենք ամեն օր աշխատել հանուն այդ ժողովրդի արժանապատվության։ Եվ մենք վստահ ենք, որ միասին համատեղ ուսուսի տված հաղթահարելու ենք այս դժվարին օրերը։ Շուտով կհանդիպենք։ Ցավոք, սա Ֆրանցիսկոս Պապի խոսքերն են, ոչ թե ամենայն հայոց կաթողիկոսի։ Շնորհակալություն։ Արմեն Խաչատրյան, նախապատրաստվի Սոֆիա Հովսեփյան։ Հարգելի գործընկերներ, ճիշտ է ուրակարգում այսօր մեզ հուզող հարցը, դա համաճարակի կանխարգելումն է, սակայն մի քիչ շեղվեմ թեմայից, որովհետև խոստացել եմ մեր հայրենակիցներին այս հարցը անպայման բարձրացնել։ Խնդիրը վերաբերում է հսկողությունից դուրս մնացած թափառող շներին և մարզերից, Երևան քաղաքից բազմաթիվ դիմումներ, բողոքներ, տեսանյութեր եմ ստանում, որ այսօր այդ թափառող շները լուրջ վտանգ են ներկայացնում, և հանրային անվտանգությանը սպառնացող այդ վտանգը օրեցօր սրվում է, հատկապես այս կարանտինի օրերին, երբ սննդամթերք արդեն քիչ է թափվում, բնակիչներ ավելի քիչ են լինում փողոցներում, շների, ոհմակների առկայությունը ավելի է շատացել, և շատացել են նաև մարդկանց, հատկապես երեխաների վրա հարձակման դեպքերը։ Սա կարծում եմ շատ լուրջ խնդիր է, և հատկապես հնարավորության դեպքում մենք պետք է այս օրերին ուշադրություն դարձնենք այս խնդրին։ Օրինակ Կեչուտ համայնքի Վայոց ձորի բնակիչները գոհ էին բոլոր կատարված փոփոխություններից, այս մեկ տարվա ընթացքում կառավարության իրականացած միջոցառումներից, սակայն ողջ բնակչությունը ահագնացած այդ հարցը բարձրացել, որովհետև ասում են ժամը 6-ից հետո գյուղ չեն կարողանում դուրս գալ, հատկապես երեխաներին բաց չեն կարողանում թողնել, որովհետև ոհմակներ են գյուղի մեջ, և չգիտեն այդ ոհմակները սարերից են, գիշատիչ են, թե շներ են, թե ինչ-որ մեկի շունն է բաց թողած վիճակում, և օրենսդրություններ ընդունել ենք, որ չի կարելի քրյուրեն պատժելի է կենդանիների նկատմամբ որոշակի վերաբերմունք դրսևորելը, հետևաբար սա կարող է նաև առաջացնել այնպիսի իրավիճակի, որ մարդիկ ստիպված արդեն կսկսեն զենք կիրառել կամ սպանել այդ կենդանիներին, և քրեական հետապնդման հարցեր կառաջանան։ Կոչ եմ անում քաղաքապետերին, համայնքի ղեկավարներին, մարզպետերին այս ուղղությամբ միջոցներ ձեռնարկել և գործում միջոցներ իրականացնել այս ուղղությամբ, քանի որ այս ընդհանուր իրավիճակում այս խնդիրը ավելի է սրվել։ Շնորհակալություն։ Սոֆիա Հովսեփյան, նախապատրաստվի Հայկ Կոնջերան։ Սիրելի գործընկերներ,
Այսօր հենց ձեր կողմից մի շարք շնորհակալական խոսքեր հնչեցվեց բուժ աշխատողներին, այն մարդկանց, ովքեր որ այսօր այս օրերի ընթացքում ծանրաբեռնված աշխատում են ուսուցիչներին եւ այլն։ Բայց մի կարևոր օղակ դուրս է մնացել եւ շատ կարևորում եմ այս պահը, երբ մենք դժվարության ժամանակ ամեն մեկս գիտակցում ենք, որ մենք պետք է չմտածենք միայն մեր մասին եւ մեր առանձնահատկության եւ մեր անձի մասին։ Սայն քաղաքացիներն են, այն անհատներն ու կազմակերպությունները, ովքեր որևէ պարտավորություն կամ որևէ պարտք, այսպես ասած, չունեն, բայց երկրում ստեղծված ճգնաժամի ընթացքում փորձում են ամեն կերպ իրենց ունեցածից մի պատար հանեն թեկուս հարևանի կամ քաղաքացու համար։ Եվ սա անում են մեծ սիրով, եւ սա անում են մեծ նվիրումով, եւ այն մեծ համախմբումը, որը որ այսօր կա քաղաքացիների կողմից, կիսելու իրենց թեկուզ մեկ պատառը այդ տարեցների հետ, բազմազավակ ընտանիքների հետ, գյուղաբնակ սոցիալապես անապահովների հետ եւ այլն, սա մեծ շնորհակալության է արժանի, եւ կուզեմ շնորհակալությունը հենց այստեղից փոխանցեմ եւ խնդրեմ, որ այո, այսօր պետությունը ունի նաեւ ձեր օգնության կարիքը, թեև դուք չունեք պարտավորություն, բայց հիշելով այն հանգամանքը, որ ամեն մեկս կուշտ ենք մնում մյուսով, պետք է այս պահենք, մինչեւ այս ճգնաժամից դուրս գանք։ Եվ շնորհակալ եմ նաև այն կազմակերպություններին, ովքեր որ այսօր կամավորության սկզբունքով այս կարևոր հարցը իրենց առջև դրած, ամեն օր մարզերով են գնում եւ ընտանիքներին սոցիալապես փորձում են թեկուզ մի քանի օրվա սնունդ փոխանցեն։ Կարծում եմ, որ այս համախմբման արդյունքն է, որ պետք է հաղթահարումը լինի կարևոր այս ճգնաժամի։ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հայկ Կոնջերյան, խնդրեմ, նախապատրաստվի Լիլիթ Ստեփանյան։ Սիրելի հայրենակիցներ, ես չեմ դիմում այն քաղաքացիներին, ովքեր որ չեն կարող մնալ տանը, որտեղ պիտի իրենց հանապազորիա հացը վաստակեն եւ դրա համար նրանք ստիպված են գնալ աշխատանքի։ Ես չեմ դիմում այն պետական ծառայողներին, ովքեր չեն կարող մնալ տանը, որովհետև պիտի կատարեն իրենց ծառայությունը, որ պետությունը շարունակի իր կենսագործունեությունը։ Բայց ես ցանկանում եմ դիմել այն քաղաքացիներին, ովքեր կարող են մնալ տանը, բայց չեն մնում տանը, ամենատարբեր պատճառներով։ Բազմաթիվ թեմաներից խոսեցին իմ գործընկերները, որոնց մասին ես էլ էի ուզում խոսել, բայց կա մի թեմա, որը անընդհատ պատտվում է այս օրերին։ Գիտեք, իմ կարծիքով յուրաքանչյուր քաղաքացի իր կյանքում, յուրաքանչյուր մարդ իր կյանքում մի քանի անգամ հայտնվում է այնպիսի սահմանային իրավիճակներում, երբ պիտի ինչ-որ մի հարցով ինչ-որ մի զոհողություն անի։ Զոհողություն, որը ավելի մեծ բանի համար է, քան թե հենց ինքը, որն ավելի մեծ առաքելության համար է, քան թե հենց ինքը։ Ես կարծում եմ, որ այսօր, երբ ամբողջ աշխարհում գրեթե բոլոր երկրների ղեկավարությունը այս պանդեմիան համեմատում է պատերազմի հետ անտեսանելի հակառակորդի, սա մեզ համար նաև սահմանային իրավիճակ է, երբ որ մենք պիտի կատարենք այս կամ այն զոհողությունը, որպիսի փրկենք կյանքեր։ Այն բժիշկներն ու բուժաշխատողները, ովքեր որ այսօր առաջնագծում ըստ էության կռվում են այդ պատկերավոր հակառակորդի հետ, այս պատկերավոր պատերազմում, նրանք զոհում են իրենց ժամանակը, նրանք զոհում են իրենց ընտանիքի, իրենց երեխաների հետ անցկացնելու այդ բերկրանքը, նրանք իրենց կյանքը դնում են վտանգի տակ եւ նրանք կատարում են այդ զոհողությունը, որովհետեւ ոչ միայն դա իրենց աշխատանքն է, այլ դա նաեւ իրենց առաքելությունն է։ Եթե ժամանակին մարդիկ կյանքեր փրկելու համար պիտի վտանգի ենթարկեին իրենց կյանքը, եթե ժամանակին մարդիկ հարինիքը փրկելու համար պիտի հայտնվեին խրամատում եւ թշնամու կրակի ներքո, այսօր կյանքեր փրկելու համար ընդամենը պետք է մնալ տանը։ Ես նորից եմ կրկնում, ես դիմում եմ այն քաղաքացիներին, ովքեր կարող են մնալ տանը, բայց որոշում են չմնալ տանը, որովհետև նրանց համար հաճելի է գարնանային տակ արևը, սրճարանում
մի գավաթ տակ թե իր ընկերների հետ եւ բոլոր այն բերկրալից պահերը, որոնցից որ զրկված են այսօր բուժ աշխատողները, ովքեր որ կռվում են առաջնագծում։ Սիրելի հայրենակիցներ, եթե մարդկային կյանքը փրկելը, եթե հայրենիքին օգնելը հերոսություն է, ապա այսօրվա հերոսությունը ոչ թե խրամատում հայտնվելն է, այսօրվա հերոսությունը ընդամենը տանը մնալն է, ձեր հարազատների հետ, ձեր մտերիմների հետ։ Հետևաբար, այսօր մեր խրամատը մեր տունն է, ուրեմն եկեք մնանք մեր տանը և փրկենք կյանքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Լիլիթ Ստեփանյան, նախապատրաստվի Հրաչ Հակոբյան։ Հարգելի հայրենակիցներ, սիրելի գործընկերներ, ավելորդ չեն նշել, որ այս օրերին մեր հասարակությունը պետք է ցույց տա իր լավագույն քաղաքացիական որակները։ Սոցիալական պատասխանատվությունից մինչև կառավարությանը գործընկեր դառնալը, բերելով իր մեծ կամ փոքր մասնակցությունը մարդկությանը մարտահրավեր նետած վիրուսի կանխարգելման միջոցառումներին։ Մարտի 16-ից սկսած շուրջ մեկ ամիս ապրելու ենք արտակարգ պայմաններում, ուր հասարակության բոլոր օղակների համախմբումը օրվա հրամայական է։ Այս օրերին ավելի քան երբևէ կարևորվում են տեղեկատվական հոսքերի օբյեկտիվությունը, հանրային ապրումակցումը, ուղղաձիգ ղեկավարումը և քաղաքացիական բարձր գիտակցությունը։ Պակաս կարևոր չեն հանրային խոսքի բարոյական և հոգեբանական շեշտադրումները, կոռեկտությունը, օբյեկտիվությունը և իրականությունից որևէ կերպ չշեղվելը քաղաքական կամ այլ դիվիդենդներ հավաքելու նպատակով։ Այսօր առավել քան երբևէ պետք է հաշվի առնել, որ իրականությունից և օբյեկտիվ հիմքերի ձուրկ ցանկացած խոսք, բառ, թիվ կարող է հասարակության շրջանում ստեղծել խուճապ, որը չի բխում մեր պետության և մեր հասարակության շահերից։ Պետության և հասարակության միջև առկա խնդիրները կարգավորելու և կամ լուծում տալու համար էական դերակատարություն է վերապահված քաղաքացիական հասարակության կառույցներին, որոնցից առավել ազդեցիկ են հատկապես հասարակական կազմակերպությունները։ Վերջիններս պետության կառավարման գործընթացներն արդիականացնելու, ժողովրդավարական ինստիտուտները զարգացնելու անփոխարինելի գործիքներ են։ Որքան շատ են երկրում կայացած հասարակական կազմակերպությունները, այնքան ավելի մեծ է պետական ուղղաձիգ իշխանության և հասարակական հորիզոնական կապերի հատվող հարաբերակցությունը։ Հնարավոր չէ երկրում իրականացնել քաղաքական արդիականացում առանց հորիզոնական ակտիվալիքների։ Հասարակական կազմակերպություններն իրենց թիկունքում ունեն հասարակական հզոր ուժ, որի հետ պետությունը պարզապես հաշվի է նստում։ Արդեն տևական ժամանակ է, որ մեր մոլորակը պայքարում է չնշմարվող, չուրվագծվող, չերևացող և մեզնից մի քանի միլիոն անգամ փոքր վիրուսի դեմ, որը փոխել է ոչ միայն մեր, այլև ողջ առաջավոր աշխարհի քաղաքական օրակարգը։ Դադար են առել պատերազմները, գերտերությունների ղեկավարների ամենատարբեր ուղերձներով լեցուն քաղաքական տեքստերը, պետական, միջպետական, միջազգային պաշտոնական հանդիպումները։ Այսօր յուրաքանչյուր լեգիտիմ թե ոչ լեգիտիմ իշխանության, խորհրդարանական և արտախորհրդարանական քաղաքական ուժերի համախմբումը թիվ մեկ օրհասական խնդրի շուրջ է՝ պահել և պահպանել քաղաքացիների կամ պարզապես մարդկանց կյանքն ու առողջությունը։ Մի կողմ են դրվել քաղաքական և տարածքային տարաձայնություններն ու հակասությունները միկրո, մեզո և մակրո մակարդակներում։ Աշխարհը փոխվել է։ Պանդեմիան բոլորին բերել է մի զրոյական կետի, շեշտադրելով ու պարտադրելով ուշադրության կենտրոնում պահել միայն մարդկության էգզիստենցիալ խնդիրները։ Աշխարհի կառավարություններն արտակարգ ռեժիմով արտակարգ դրության պայմաններում են աշխատում։ Օրենսդիրներն արտահերթ նիստերով պահի լրջությամբ թելադրված առանցքային գործընթացները կարգավորող օրինագծեր են ընդունում։ Եվ այս պայմաններում, երբ ամեն վայրկյան մահաբեր վիրուսից հարյուրավոր մարդիկ են մահանում, հազարավորները վարակվում, պետությունը չի կարող ոչ տնտեսական և սոցիալական բեռն իր վրա վերցնել։ Այստեղ է, որ քաղաքական թատերաբեմ են եկել մի քանի օր առաջ այդքան քննադատված, չգնահատված և հասարակական համակարգի կարևոր դերակատարները, հասարակական կազմակերպություններն ու կամավորական խմբերը։ Նրանք են, որ այս վրճական պահին իրենց վրա են վերցրել սոցիալական լուրջ բեռ, դառնալով վստահելի և լուրջ գործընկեր պետության համար։ Նրանք են, որ սոցիալական ծառայություններն ավելի հասցեական են դարձրել, միանգամից ընդգրկելով ավելի մեծ ծավալներ կամավորների ներուժի և հասարակական կապերի շնորհիվ։ Այսքանով հանդերձ թույլ տվեք շնորհակալություն հայտնել առողջապահության ոլորտի բոլոր աշխատակիցներին, բժիշկներից մինչև շտապօգնության մեքենաների վարորդներ։ Շնորհակալ ենք անձնվիրաբար աշխատանքի, սեփական մասնագիտությունն ու բժշկի վեհ կոչումը բարձր պահելու համար։ Շնորհակալության իրենց բաժին ունեն նաև ոստիկանության և ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները, ովքեր սեփական կյանքը վտանգելով իրականացնում են շուրջօրյա հերթապահություն։ Շնորհակալ ենք բոլորիցդ։ Առանց ավելորդ պերճախոսության նշենք, որ այսօր մարդկության հետագա ճակատագիրը կախված է ընդամենը մեկ մարդուց, և այդ մեկ մարդը մենք ենք, ամուր և առողջ եղեք։ Եթե թույլ տաք մի փոքրիկ ռեպլիկա։ Արդեն 7 րոպեն եք խոսում։
Ասեք։ Գործընկերներս հարցեր հնչեցրեցին կոմունալ վճարումների հետ կապված։ Պարզապես ուզում եմ մտահոգությունները ցրել եւ ասել, որ պարետատան եւ կառավարության օրակարգային խնդիրներից են քաղաքացիների կոմունալ հարցերը, ինչպես նաեւ սոցիալապես թիրախավորված մեր այլ քաղաքացիների հարցերը եւ շատ շուտով կարծում եմ կառավարությունը եւ պարետատունը համապատասխան որոշումներով կհանգստացնեն եւ մեզ եւ քաղաքացիներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես կօգտվեմ նիստը վարողի իրավունքով, ուրախությամբ եւ ելույթ կունենամ։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ մի քիչ դրական բաներից խոսեմ։ Այս օրերին շատ հետաքրքիր ու լավ բանի են ականատես լինում, դա այն միասնությունն է, ճիշտ է, ոչ կատարյալ, բայց այնուամենայնիվ քաղաքական դաշտում ընդհանուր առմամբ կարելի ասել աշխարհում այն միասնությունը, որը որ կա, եւ կարծում եմ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի խորացնենք այդ միասնությունը, եւ ինչպես իմ գործընկեր Մարուն Բագրատյանը մեջ բերում էր անում Հռոմի Պապի խոսքերից, որը որ միտված է, որոնք որ միտված էին ապագա օրվան, մենք պետք է մեզ այս օրերին այնպես պահենք, որ այն օրը, երբ որ մենք պետք է իրար գրկա խառնվենք, մենք պարզ ճակատով իրար գրկա խառնվենք եւ վստահ լինենք, որ մենք ամեն ինչ ճիշտ ենք արել միասնական, որովհետեւ կորոնավիրուսը չի հարցնելու, դու բարգավաճից ես, լուսավորից ես, իմ քայլից ես, եւ երկիրը միակն է եւ միատն է մեր բոլորիս համար, ու վստահ եմ, այդտեղ մարդ չկա, որ չի սիրում։ Տարբեր տեղերից քննադատություններ, ինչ որ կարծիքներ են հնչում այնուամենայնիվ այս օրերին, բայց ես կոչ եմ անում եւ դիմում եմ իմ գործընկերներին, բոլոր տեղում գտնվող իմ գործընկերներին, արտախորհրդարանական, խորհրդարանական, Հայաստանի Հանրապետությունը եւ ընդհանուր առմամբ աշխարհը նման օրինակ չի տեսել։ Նման օրինակներ, եթե եղել են միջին դարերում եւ այնտեղից ինֆորմացիան եւ պետության կառավարման ձևերը ընդհանուր առմամբ շատ տարբեր են եղել, եւ այսօր Չինաստանի գյուղում հիվանդացած մարդու մասին մենք արդեն իմանում ենք այստեղ, եւ Հայաստանի յուրաքանչյուր գյուղում յուրաքանչյուր քաղաքացի դրա մասին իմանում է, եւ այդ ինֆորմացիոն ծավալը բնական է իր ազդեցությունն է ունենում։ Նաեւ ուզում եմ առադառնալ ԶԼՄ-ների հետ կապված թեմային, որի մասին այսօրերին շատ է խոսվում։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության իշխանությունը անցած տարիների, երկու տարիների ընթացքում ապացուցել է իր ԶԼՄ-ների հետ աշխատանքի եւ ժողովրդավարության առումով բաց լինելու առումով բարձր մակարդակը, դրա մասին խոսում են ոչ թե միայն Հայաստանի Հանրապետությունում, այլ Հայաստանի Հանրապետությունից դուրս, եւ որպեսի մենք զերծ պահենք շահարկումներից, մենք եկեք չմոռանանք, որ մենք փաստացի պատերազմող երկիր ենք, եւ այնուամենայնիվ այս իրավիճակը մեր հակառակորդի կողմից նույնպես կարող է օգտագործվել։ Եկեք հասկանանք մի պարզ հասարակ բան. Հայաստանի Հանրապետության իշխանությունը ասում է ամեն ինչ, ինչ կատարվում է Հայաստանի Հանրապետությունում, չի թաքցնում, չի ստում, և այդպես է շարունակվելու է, և այն դիտարկումները կապված սահմանափակումների հետ կորոնավիրուսի մասով նաև միտված են դրան, թեպետ ես ձեզ կարող եմ վստահեցնել, որ ամենօրյա ռեժիմով քննարկվում է այդ ռեժիմը, այդ տարբերակը, հնարավորինս մեղմացնելու տարբերակները, որպեսզի նույնիսկ այդ խոսակցությունները չլինեն։ Կրկին շնորհակալություն եմ հայտնում բոլոր իմ գործընկերներին նման միասնության համար, եւ վստահ եմ, որ շատ շուտով ես վստահ եմ նրա մեջ, մենք դուրս ենք գալու այս իրավիճակից, բայց եւ հանդերձ պետք է հասկանանք, որ սա միայն Հայաստանին չի վերաբերվում, այլ նաեւ ամբողջ աշխարհին, եւ ամբողջ աշխարհի ազդեցությունը մեր ներքին կյանքին նույնպես իր արձագանքներն է ունենալու։ Շնորհակալություն։ Հրաչյա Հակոբյան։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, ես նույնպես պետք է խոսեմ կորոնավիրուսից, նույնպես պետք է խոսեմ տանը մնալուց։ Իմ գործընկերներից շատերը արդեն հորդորեցին, խնդրեցին բոլորին, ովքեր որ կարող են տանը մնալ, ավելի լավ է մնան տանը։ Օրերս ես Facebook-յան մի գրառման միջոցով, կոչով, հորդորով, խնդրանքով դիմեցի բուկմեկերական ընկերություններին, ինչպես նաև շահումով խաղերի կազմակերպիչներին, որպեսզի դադարեցնեն իրենց
գովազդային արշավը, հա, այսպես ասած, օգտագործելով հա տանը մնա հեշթեգը եւ փորձելով մեր հանրությանը հա տանը մնալու որպես զբաղմունք առաջարկել, չգիտեմ, ինտերնետ շամով խաղեր, մի քիչ ասեմ, ինտերնետ շամով խաղերը դա on-line կազինոն է։ Ոմանք արձագանքեցին այդ ընկերություններից, ես զգալիորեն տեսա մեղմացում այդ գովազդի, բայց այնուամենայնիվ ինքս մնալով տանը եւ ֆիլմեր եմ սիրում դիտել, երբ միացնում եմ այդ կայքերը, որտեղ որ կարող եմ ֆիլմեր դիտել, այնտեղ հայտնվում են նաեւ այլ ընկերությունների գովազդներ, ոչ հայկական, ռուսական ինչ որ, հա, ինտերնետ շամով խաղերի գովազդներ։ Եվ այդտեղ մենք այլևս չենք կարող վերահսկել, հետևաբար նույն խնդրանքով, հորդորով, կոչով դիմում եմ մեր հայրենակիցներին, մեր քաղաքացիներին, որպեսզի իրենք արդեն հետևեն իրենց ընտանիքներում, հա, իրենց զավակներին, իրենց երեխաներին, թե ինչով են զբաղված այս ընթացքում իրենց տներում, իրենց երեխաները, որովհետև շատ չգիտես, հա, պետք է պարբերաբար հետևել այդ ամեն ինչին։ Ի դեպ, համացանցում շատ լավ լուծումներ են առաջարկում, նույն Facebook-յան հարթակում շատ հետաքրքիր լուծումներ կան, մարդիկ կան, ովքեր on-line, չգիտեմ, դիզայնի դասեր են անցկացնում, կարելի է այդ ժամանակը օգտագործել ինքնուսուցման համացանցում, Facebook-ում ինչ-որ բան սովորելով, գիրք կարդալով, բայց հաստատ ոչ տանը նստած կազինո խաղալով։ Ինչու չեմ ասում բուքմեյքերական այդ խաղադրույք կատարելով, որովհետև աշխարհում սպորտային իրադարձությունները չեն կատարվում, հետևաբար խաղադրույքներն արդեն այս պահին ակտուալ չեն, բայց այդ on-line կազինո ասվածը լավագույն միջոցը չի տանը զբաղվելու, կան ավելի լավ միջոցներ, և ես նույնպես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բուժաշխատողներին, մեր ոստիկանության ծառայողներին, ԱԱՑ ծառայողներին, բոլորիս առողջություն, Աստված մեր հետ, շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջորդ ելույթը Վահե Ֆիաջյան։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես էլ իմ խոսքը ուզում եմ սկսել շնորհակալության խոսքով և երախտագիտության խոսքերով, հատկապես բուժ անձնակազմի բոլոր սպասարկող անձնակազմի ներկայացուցիչներին, առանձնահատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն կամավորներին, որովհետև համաշխարհային այս զարգացումների ֆոնի վրա տեսնում ենք, որ տարբեր պետություններում, տարբեր ժողովուրդներ, տարբեր ձևի են արձագանքում ստեղծված իրավիճակին, բայց մեր ազգը, մեր ժողովուրդը, մեր երկրի քաղաքացիները իրենց պատրաստակամությունն են հայտնում ստեղծված իրավիճակից դուրս գալու հետ կապված, և ուզում եմ նաև ստեղծված իրավիճակի նաև խնդիրներին անդրադառնալ, որովհետև եթե մենք այս խնդիրները չբարձրաձայնենք, խնդիրներին չանդրադառնանք, դրանք կդառնան լրջագույն պրոբլեմ, և այդ պրոբլեմները որպես այդպիսին լուծումներ շատ դժվար հնարավոր կլինի գտնել։ Իմ գործընկերները արդեն իսկ Բարգավաճ Հայաստան խմբակցության ամենակարևոր և առանձնահատկություններին ստեղծված իրավիճակի անդրադարձան, ես ուզում եմ անդրադառնալ մի խնդրահարույց իրավիճակի, որին դիմել են ինձ տարբեր վարչական շրջանների, տարբեր համայնքների բնակիչներ, քաղաքացիներ, մասնավորապես խոսքը գնում է անտրամաբանական գնաճի հետ կապված, մենք սպառողները, մեր երկրի քաղաքացիները տեղից սահմանափակ միջոցներ ունենալով հանդերձ, այսօրեական առաջի անհրաժեշտության շատ ապրանքներ կան, որ գնաճ է արձանագրված, և այս գնաճը զսպող գործառույթները պետք իրականացնել, և այս առումով տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովին կոչ եմ անում, հայտարում եմ, հորդորով եմ հանդես գալի, որպեսի գործառույթներ իրականացնեն, և այս ստեղծված իրավիճակում չփորձեն ոմանք այս ստեղծված իրավիճակից շահույթ կամ գերշահույթ փորձել իրականացնել։ Եվ իմ խոսքս, քանի որ սկսեցի երախտիկի խոսքով, շնորհակալության խոսքով, նաև ուզում եմ իմ շնորհակալության խոսքը հայտնել բոլոր այն բարեգործական ընկերություններին, անհատներին, կազմակերպություններին, բոլոր նրանց, ովքեր միջոցներ և ջանքեր են ներդնում, որպեսզի ստեղծված իրավիճակը մեղմեն և հաղթահարեն։ Շնորհակալություն ուշադրության համար։
Շնորհակալություն հարգելի գործընկերներ, նիստը ավարտվեց, կհանդիպենք վաղը ժամը 10:00-ին։